Köszönöm, hogy tartak én körszerén a fájcán timát. Kicsétő, senki zsámán álló. Ruszásztáni ártak én körszerén a szalás Szergej Lavrova. Nászásom én balovekekkel merjérki. Vajszfeng szervenk sát hisztak merúverdzer. Hofáncsen... Kajánom én Hájasztáni iskánocsún. Dúk bánakcsúnerek várom. Իրենք կապ չունեն հայ ժողովրդի կամքի եւ դիրքորոշման հետ, իրենց հետ ձեռք բերված ցանկացած պայմանավորվածություն առ ոչինչ է, որովհետեւ իրենք չունեն մանդատ ժողովրդի կողմից երկիրը նոր զիջումների տանելու։ Հստակ թող բոլորը իմանան այդ կապիտուլյանտ հողատուի հետ ցանկացած պայմանավորվածություն առ ոչինչ է։ Այո։ Խնդրում եմ միաց բրուսները բարձր արգել հայրենակիցներ, որ մեր ձայնը լսելի դառնա։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ